Ամենը դուք ես դատարան ոչնչությամբ մեծ Վրա քնիչ քրեական դատարանում այսօր թեժ վիճաբանություն է սկսվել, երբ դատավոր Կարեն Բիշարյանը որոշել է նիստերի դահլիճից հեռացնել անհետ կորած զինվորի հարազատ Արսեն Ղուկասյանին։ Զոհված կամ անհետ կորած մյուս զինծառայողների հարազատները թույլ չեն տվել հեռացնել Ղուկասյանին։ Նրանք հունից դուրս են եկել հատկապես այն պահին, երբ կարգադրիչներից մեկը արայով է դիմել իրենց։ Ծնողների փաստաբանները այսօր միջնորդություն էին ներկայացրել, որ դատարանը ծնողներին պետական դավաճանության գործով տուժողի իրավահաջոր ճանաչի և նրանք կարողանան ցուցմունքներ տալ։ Վիճաբանությունից հետո դատավորը վերադարձավ դահլիճ, որոշեց, որ պետական դավաճանության գործը այսօրվանից քննելու է առանց լրատվամիջոցների և զոհվածների հարազատների։ Դրան փակ նկատի ունենալով, որ սույն գործով դատական նիստերի ընթացքում նիստի ներկա գտնվող անձանց կողմից խախտվում են նիստերի դահլիճում հասարակական կարգը։ Կարեն Բիշարյանը 10 րոպե ժամանակ տվեց, որ դահլիճից դուրս գան լրագրողները և զոհվածների հարազատները։ Դատավորը ավելի քան 1 ժամ չվերադարձավ դահլիճ։ Փաստաբան Հակոբ Մարտիրոսյանի համոզմամբ նա դիտավորությամբ է որոշել նիստը փակ դռների հետևում անցկացնել, հաշվի չառնելով, որ քնվում է ենթադրյալ հանցագործություն ամբողջ ազգի դեմ։ Հանրությանը զրկել սույն գործով պետական դավաճանության փաստի փաստերի ուսումնասիրությունից տեղյակ լինելու։ Էսա, էս նպատակն է, ուրիշ ոչ մի բան։ Անցավ այդ ժամանակները, որ Հայաստանում բացարձակ իշխանության է միայն Նիկոլիզմը, հիմա գալիս է նաև ծնողների իշխանության ժամանակը։ Նիկոլ տղա ես, դիմացիր։ Կարին Տոնոյանի խոսքով զոհված զինվորների հարազատները փաստաբանների հետ խորհրդակցելուց հետո կորոշեն իրենց անելիքները, բայց որ գործն այսպես չեն թողնելու, միանշանակ է։ 2 օր առաջ էր դատավոր Բիշարյանը սրել իր ու զոհվածների հարազատների հարաբերությունները, մերժելով իր ինքնաբացարկի միջնորդությունը։ Զոհված զինվորների ծնողները պնդել էին, որ չեն վստահում նրան։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան և Աչե Մատինյան, Հայլուր։